Ով չտվեց կրակելու հրաման կամ ով տվեց չկրակելու հրաման, որովհետև հրապարակված տեսանյութերով, որոշակի գծերով տեսանելի էր, որ մարտական դիրքերից մեկի գրավումը տեղի ունենում առանց փոխհրաձգության։ Չկրակելու հրաման գրավոր թե բանավոր հրաման տվողը ինքը գործում է պետական դավաճանություն։ Մի կես տարի առաջ էլի դուք ասել էիք, որ Դեհոսև լճի 30%-ի համար պատերազմ չէի սկսելու։ Ուրեմն պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում, հենց սենց է լինում։ Ու լավա, որ ձեր արդարադատության նախարարը նախաձեռնել է քրեակատարողական հիմնարկների վերանորոգում, որտեղ ձեր ապագան հաստատ է տեղը անցնելու։ 4 քրեակատարողական հիմնարկներում եղել եմ և ամենևին վատ չեմ զգացել ինձ քրեակատարողական հիմնարկներում, որ դեպքում է, որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն։ Եվ յուրաքանչյուր դեպքում մենք պետք է քննենք այդ դեպքի հետ գործ ունենք, թե դեպքի հետ գործ չունենք։ Եթե մարդը վիրավոր և անգիտակից վիճակում է և գերեվարվում է, իհարկե նրան ոչ մի պրետենզիա չի կարող լինել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայություն անցնող յուրաքանչյուր անձ ունի պարտականություններ և պետք է հստակ բոլոր դեպքերով, և գուցե թե մենք այստեղ ընդհանրապես սխալ ենք վարվել նաև էմոցիոնալ ֆոնի վրա։ Ըստ էության տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի և մեր զինված ուժերի դիրքերը այսպես շախմատաձև դասավորված են, երբեմն մխրճված մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով։ Մայիսի 12-ից առաջ էլ շուրջ 40 և ավելի 42 կիլոմետր տարածք Հայաստանի Հանրապետության եղել է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Առաջին պատերազմի հետևանքներով նաև սովետական Ադրբեջանի տարածքներ կան, որոնք գտնվել են սովետական Ադրբեջան, որոնք գտնվել են և գտնվում են Հայաստանի վերահսկողության ներքո։ Երեկվա գործողությունների հետևանքով այս բալանսը որևէ ձևով չի փոխվել։ Այդ ներխուժված հատվածներում մենք և ադրբեջանցիները ունենք դիրքեր։ Ըստ էության ոչ ավելի խորացել են, ոչ էլ ավելի չեն խորացել։ Միջազգային հանրությունը մեզ ինչ է ասում։ Ասում է, թե հերիք է, իրանք ձեզ մեղադրեն հրադադարի ռեժիմը խախտելու մեջ, դուք իրար հետ կներեք, մեզ ստեղն եք հասցրել արդեն, գնացեք իրար հետ լեզու կտեք։